Իրանի գիշերային հրթիռակոծությունից հետո Իսրայելը հայտարարել է Իսլամական Հանրապետության միջուկային ծրագրի դեմ ռազմական գործողությունն ընդլայնելու մասին։ Ըստ Բենյամին Նեթանյահուի գրասենյակի թիրախում են ռազմական բազաները, բալիստիկ հրթիռների արձակման կայանները եւ այլ օբյեկտներ։ Հարվածներ են հասցվել Ֆորդոյի եւ Սպահանի միջուկային օբյեկտներին, սակայն ըստ իրանական կողմի վնասը չնչին է, քանի որ կարևոր սարքավորումներն ու նյութերը նախապես տեղափոխվել են անվտանգ վայր։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալությունն էլ հայտնել է, որ Իրանում ճառագայթման մակարդակի աճ չի գրանցվել։ Կրկին պայթյուններ են որոտացել Թեհրանում, Թավրիզում եւ այլ բնակավայրերում, թիրախավորվել է մայրաքաղաքի Մեհրաբադ օդանավակայանը։ Արևմտյան Ասադաբադ քաղաքում կան զոհեր եւ վիրավորներ, նաեւ հաղորդվում է, որ երեկվա հարվածների հետևանքով Թեհրանի Շահիդ Ջամրան թաղամասում զոհվել է եւս 60 քաղաքացի, այդ թվում 20 երեխա, ինչպես նաեւ իրանցի բարձրաստիճան զինվորականներ։ Նշվում է, որ փլուզված շենքում բնակվել են գիտնականներ եւ զինվորականներ։ Ցահալի տվյալով երեկվանից սպանվել է միջուկային ծրագրով զբաղված 9 գիտնական եւ փորձագետ։ Իրանը կկործանվի, եթե չդադարեցնի հարվածներն Իսրայելին։ Իրանի բռնապետը մի իրականություն է ստեղծել, որի հետևանքով բարձր գին են վճարելու հատկապես մայրաքաղաքի բնակիչները։ Եթե Խամենեին շարունակի հրթիռներ արձակել, Թեհրանը կայրվի կրակում։ 3 ուշ երեկոյան Իրանը լայնամասշտաբ պատասխան հարված է հասցրել Իսրայելին, գործողությունը ստացել է իրական խոստում 3 անվանումը։ Իսրայելական կողմը գործարկել է ՀՕՊ համակարգը, սակայն Թել Ավիվում, Արվարձաններում եւ Երուսաղեմում հզոր պայթյուններ են որոտացել, կան լուրջ ավերածություններ։ Հրթիռակոծությունն իրականացվել է մի քանի ալիքով, տարբեր տվյալներով հարյուրավոր հրթիռների կիրառմամբ, այդ թվում բալիստիկ։ Ըստ իրանական կողմի թիրախավորվել են տասնյակ օբյեկտներ, ավիաբազաներ, ռազմական կենտրոններ, ներառյալ Պաշտպանության նախարարության շենքը։ Վերջին տվյալով 70-ից ավելի մարդ է տուժել, հաղորդվում է զոհերի մասին։ Ցահալը սակայն հայտնում է, որ Իսրայելի ուղղությամբ 100-ից էլ քիչ հրթիռ է արձակվել, մեծ մասը խոցվել է։ Ըստ արևմտյան ԶԼՄ-ների այդ հարցում Իսրայելին օգնել է Միացյալ Նահանգները, անվտանգության նկատառումներով փակվել է Թել Ավիվի Բեն-Գուրիոն օդանավակայանը։ Իսրայելի դեմ պատասխան ռազմական գործողությանն ընդառաջ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին ուղերձով դիմել է իրանցիներին։ Իսրայելն Իրանի դեմ պատերազմ է սանձազերծել։ Թող հույս չունենան, թե կկարողանան խուսափել մեր ուժային պատասխանից։ Իրանի զինված ուժերը լիարժեք պատրաստվածության վիճակում է։ Իսրայելը մեծ սխալ է գործել։ Իրանցիներին է դիմել նաև Իսրայելի վարչապետը, կոչ անելով ապստամբել։ Իսրայելի գործողության նպատակն Իրանից միջուկային եւ հրթիռային սպառնալիքի վերացումն է։ Մեր նպատակին հասնելուն զուգընթաց նաև մաքրում ենք ձեր ճանապարհը, որ ազատության հասնեք։ Ժամանակն է, որ միավորվեք մեկ դրոշի ներքո եւ պայքարեք չար ու բռնակալ ռեժիմի դեմ։ Նեթանյահուն նախազգուշացրել է, Իսրայելի ռազմաօդային ուժերը կհարվածեն Թեհրանում տեղակայված բոլոր անհրաժեշտ օբյեկտներին եւ թիրախներին։ Էսկալացիայի ֆոնին Ռուսաստանի նախագահը հեռախոսազրույցներ է ունեցել Իրանի նախագահի եւ Իսրայելի վարչապետի հետ։ Բենյամին Նեթանյահուի հետ զրույցում Վլադիմիր Պուտինը դատապարտել է Իսրայելի գործողությունները, ընդգծել բանակցությունների կարեւորությունը։ Մասուդ Փեզեշքյանի հետ հեռախոսազրույցում Ռուսաստանի նախագահը ցավակցություն է հայտնել մարդկային կորուստների կապակցությամբ, աջակցություն հայտնել միջուկային գործարքի խաղաղ կարգավորմանը։ Մոսկվան կշարունակի նպաստել Իրանի եւ Իսրայելի միջև ապաէսկալացիային, ստեղծված իրավիճակը հղի է ամենաաղետալի հետևանքներով ամբողջ տարածաշրջանի համար, ասված է Կրեմլի հաղորդագրության մեջ։ Նեթանյահուն հեռախոսազրույցներ է ունեցել նաեւ Գերմանիայի, Հնդկաստանի, Ֆրանսիայի ղեկավարների հետ։ Էմանուել Մակրոնն աջակցություն է հայտնել Իսրայելի ինքնապաշտպանության իրավունքին, քննադատել Իրանի միջուկային ծրագիրը եւ խոստացել անհրաժեշտության դեպքում աջակցել Իսրայելին։ Դոնալդ Թրամփն էլ հայտարարել է, որ Իրանին Իսրայելի հարվածների ֆոնին չի անհանգստանում, որ Մերձավոր Արևելքում կարող է լայնածավալ պատերազմ սկսվել։ ԱՄՆ նախագահի ձևակերպմամբ ինքը փորձում է փրկել Իրանը նվաստացումից եւ մահից։ Թրամփը հավելել է, որ Թեհրանը դեռ հնարավորություն ունի միջուկային գործարք կնքել Վաշինգտոնի հետ, այլապես շատ ավելի վատ կլինի։ Ամերիկյան եւ իրանական պատվիրակությունների հանդիպումների 6-րդ փուլը նախատեսված էր հունիսի 15-ին Օմանում, սակայն Թեհրանը հրաժարվել է դրանց մասնակցելուց։ ԵՄ դիվանագիտության ղեկավար Կայա Կալասի հետ հեռախոսազրույցում Իրանի արտգործնախարարը հայտարարել է, որ Իսրայելի հարձակումների ֆոնին Թեհրան-Վաշինգտոն անուղղակի բանակցությունները շարունակելն անընդունելի է։ Աբբաս Արաղչին համոզմունք է հայտնել, որ Իսրայելի թշնամական գործողությունները հնարավոր են դարձել ԱՄՆ անմիջական աջակցության շնորհիվ։ Արաղչին զրուցել է Ադրբեջանի արտգործնախարարի հետ, Ջեյհուն Բայրամովը շեշտել է առկա խնդիրները դիվանագիտական ճանապարհով լուծելու կարևորությունը։ Նա նաև վստահեցրել է, որ Ադրբեջանի տարածքը որևէ երկրի կողմից չի կարող օգտագործվել երրորդ պետության, այդ թվում բարեկամ Իրանի դեմ։ Թեհրանից նաև նախազգուշացնում են, որ կարող են թիրախավորել Մերձավոր Արևելքում Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ Մեծ Բրիտանիայի ռազմական օբյեկտները, եթե այդ երկրներն օգնություն ցուցաբերեն Իսրայելին։ Պենտագոնի ղեկավար Փիթ Հեքսեթն արձագանքել է, Միացյալ Նահանգները պատրաստ է պաշտպանել սեփական քաղաքացիներին։ Դիանա Գասպարյան, լուրեր։